Кристаллайн, Амов Джур, Патмаканах Пюриц. Եթե հաջորդ կիրակի լինեն խորհրդարանական ընտրություններ, որ կուսակցությանը կամ կուսակցությունների դաշնքին կտակ ձեր ձայնը։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը նշել է 14.4%, Հայաստան դաշինք նշել է 3.7%, ԴՕԿ դեմոկրատիա օրենք և քաղաքապահություն 3.5%, ըստ երևույթի հավասար են այս ցուցանիշները Հայաստան դաշինքի հետ։ Պատիվ ունեմ դաշինքը 2.3%, Բագրատ սրբազան առանձին նշվել է 1.5%, Բարգավաճ Հայաստան կուսակցություն 1.2%, Հանրապետություն կուսակցություն 0.6% և այլ շատ, ասենք, մանր տոկոսներ մենք խմբավորել ենք 2%։ Ոչ մեկին չեն ընտրել 8.6% նշը, հրաժարվել է պատասխանը, թե ում կընտրեն 7.1%, դժվարացել են պատասխանը 22.5%, և չեն մասնակցել ընտրություններին, նշել է 32.7%, եթե համ գումարենք ոչ մեկի գաղափարը, շուտ 40%-ը ընդհանրապես չի մասնակցելու, արդեն այսօր նշում են չի մասնակցելու այդ ընտրություններին, և որպես վերջին հարցը, հուլիսի 1-ին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը նշել է, որ Հայաստանի հետ խաղաղության պայմանագրի կնքման կարևորագույն պայմանը Հայաստանի սահմանության փոփոխությունն է։ Ինչ եք կարծում, արդյոք Հայաստանի Հանրապետության գործող սահմանությունը պետք է փոփոխության ենթարկվի։ Սա Ալիևի խոսքի հիպատասխան, հա՞։ 80.3% նշել է, որ Հայաստանի սահմանությունը պետք է մնա անփոփոխ, 11.7% նշել է, որ պետք է որոշ դրույթներ փոփոխել ՀՀ գործող սահմանության մեջ, և Հայաստանի Հանրապետության անհրաժեշտ է լիովին նոր սահմանություն նշել 3.3%, այսինքն Ալիևի հնչեցած գաղափարի հետ համաձայն է միայն 3.3%-ը։ Մենք ի համակցություն բերել ենք նաև հունվար ամսին Նիկոլ Փաշինյանը, հիշում եք այդ գաղափարը, որ առաջ բերեց, հունվարի 19-ին Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Հայաստանը կարիք ունի նոր սահմանություն, ըստ ձեզ արդյոք անհրաժեշտ է փոփոխություններ կատարել կամ լիովին նոր սահմանություն ընդունել ՀՀ ըստ Հայաստանի Հանրապետության համար։ Այն ժամանակ մենք տեսնում ենք, որ սահմանությունը պետք է մնա անփոփոխ, նշել էր 38.1%, պետք է որոշ դրույթներ փոփոխվեն, նշել էր 34.2%, և որ լիարժեք նոր սահմանությունների անհրաժեշտ 13.4% նշել։ Հիմա տեսնում ենք, որ Ալիևի հայտարարությունից հետո, չգիտեմ, դա զուգ իր գաղափարների փոխանցումն է, թե այսպես ասած